Պարոն Չեչյան, ես չգիտեմ, ես հարցին անդրադարձել եք թե չէ, այդ ամենայնիվ շատ է հիմա խոսում, որ ԲԴԽ-ն դարձել է երկու ընկերների կողմից, այսպես ասած, շահագործվող կառույց, հա, Գրիգոր Մինասյանը այնտեղից կարգապահական վարույթներ ուղարկում, ԲԴԽ-ի նախագահ Կարեն Անդրեասյանը դրանք ընդունում է եւ ԲԴԽ-ի կազմի միջոցով սկսում է այդ վարույթներին ընդհաստալ եւ պատժել ներողություն դատավորներին։ Սրա վերաբերյալ ինչ կասեք, դուք իհարկե շուտով ազատվելու եք այդ բերից, բայց Բեր չէ, դա բարտականություն է, պատվով եմ կատարել եւ Կարեն Անդրեասյանը չի ընդունում, Կարեն Անդրեասյանը չի ընդհաստարի, դա խորհուրդ ընդհանուր կազմ 10 հոգով ընթաց կտալի, այնպես որ նրանց ընկերական կապը, հարաբերությունները որևէ կապ չունի։ Ինչա վստահ լինեք, որ կապ չունի։ ԲԴԽ-ի որոշումներով։ Մենք տեսնում ենք, որ այն դատավորները, որոնք որ քիչ թե շատ այսպես անկախ դատավորի, ըմբոստ դատավորի համարում ունեն, այդ դատավորները հայտնվում են, ասենք, ժամկետների խախտման փոքր հարցերով հայտնվում են ԲԴԽ-ի թիրախում եւ Գրիգոր Մինասյանի թիրախում, բնականաբար։ Ես չեմ կարող ասել ձեր հարցի պատասխանը, անկախ դատավորը ովքեր են, որ պատժվել են ձեզ, ով որ խախտում է կատարվել, այլ հայտնվել է, ասենք, արտահայտության նախարարի կամ խորհրդի թիրախում։ Արդար է, որ ժամկետների խախտման, այսպիսի ծանրաբեռնվածության պայմաններում ժամկետների խախտման համար դատավորներին կարգապահական պատասխանության են ենթարկում։ Ժամկետների խախտման մի քիչ չափանիշ չափորոշներ կան, բոլորն էլ կարծում եմ մեծ մասը խախտումներ անում են ժամկետները, բայց դրան չափ կա սահմանված, ասենք, չի կարելի ասենք տարիքես, երկու տարի խախտում անել, որոշում չտալ քաղաքացին։ Դուք քանի որ չեմ կարող ասել, իրան կարող է կարծովել։ Իհարկե մտահոգում է, եթե դատական իշխանությունում, այսպես ասած, թևերի են բաժանված։ Աշխատել են, որ ամերաշխություն լինի բոլոր թևերի մեջ, եթե կան այդ թևերը։ Ինչ որ կարողացել է։ Լավ, ավարտենք, հա, երևի։ Արժանավորի։ 3 հոգի կան արժանավորի տեխնիկ։ Աշակ, երկուսն էլ արժան են, երկուսը էլ աշխատել են, երկուսն էլ շատ լավ ճանաչում են։ Թուք է կարծը, չեմ կարաս։ Ձեզ արժանի փոխարինողներ կլինենք, կարողանա ձեր տեղը լրացնել այնտեղ։ Իհարկե, բոլորին էլ փոխարինող կա։ Չկա մի մարդ, որ փոխարինող չունենա։ Ասում են անփոխարինելի են նախկինները։ Նախկինում ինչ-որ մարդկաց մասին ասում են, որ անփոխարինելի են, օրինակ Սերժ Սարգսյան։ Գատուն եք։ Արդեն քաղաքական հարցրեք տալիս։ Ինչ եք անելու դատա այս ԲԴԽ-ի Ոնց կվերաբերվեք դրան, որ ձեր կառույցը ձեզ էլ պատժի։ Ժամկետային խախտում, եթե խախտում կանամ, շատ նոր։ Բարձր չեմ, բայց դատական համակարգը գերի ծանրաբեռնված եւ դատավորները ուղղակի չեն հասցնում։ Անմարդկային ծանրաբեռնում։ Դե բայց անմարդկային պայմաններում դուք պատժում եք։ Այդ մասին, որ ծանրաբեռնված է։ Անմարդկային, գերի ծանրաբեռնված է։ Բայց ի՞նչ է կանոն, որպեսզի այդ գերի ծանրաբեռնվածությունը թույլանա եւ մարդկանց էլ այդ հիմքով կարգապահական պատասխանատվության չենթարկեք։ Բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններով խորհուրդ հանդես եկել այս պահին, ապրիլյան փաթեթ կա, որ ազգային ժողովը պետք է քննարկվի եւ կարծում եմ կընդունվի եւ այդ ընդունումից հետո դատավորների ծանրաբեռնվածությունը որոշ չափով կթույլանա։ Լավ, շնորհակալ եմ։